Ուղիր մեջքը կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվ ունեմ դաշինք։ Մեզանից յուրաքանչյուրի կյանքում ծնողի դերն ու նշանակությունը ամենակարևորներից է, նույնիսկ առաջնայինը։ Կան նրանք, կանք մենք, եթե չկան, ուրեմն մենք էլ կիսատ ենք։ Սիլվա Հակոբյանը տեղադրել է վիդեոլովակ Instagram-յան հարթակում, որտեղ ցույց է տվել, թե ինչպես է մայրը արտասվում իր երգը լսելուց, և նշել է, որ չի եղել մի այդպիսի համերգ, որտեղ մայրը ներկա գտնվի ու չհուզվի իր կատարումներից։ Դե իհարկե, յուրաքանչյուր ծնող էլ տեսնելով իր երեխայի առաջընթացը միշտ էլ հուզվում է, և թող այդպիսի արցունքները միայն ուրախությունից լինեն։